طيار المستقبل، طيار وطني مدني ديمقراطي. ازدواجية السلاح الشرعي وغير الشرعي. Բարևձեզ հարգելի ակնթիռներ, Future Podcast-ի գայանին կսկսենք հայերեն լուրերը, նախ կփոխանցենք խորակիրները։ Մեծ չանքեր հյուսիսային բեկահարփրելու համար համայնքային խռովությունները։ Արևանքյալներու հարազատներ կսպառնան հագաթարցել եւ օդագայանը փակել, արդագաթ միջոցառումներ ցրկական գետչոներուն մոտ։ Լաթաքիան սուրիական արյունալի փախումներու նորակույն թեմատրավայր։ Հարկելի ագնդիրներ, մեկ ամսվան թաթարենի հետ կվերադառնանք Future Պատկերասփյուռի գայանի եթեր։ Ցեզի դարձյալ ընկերակցելով ամեն օր հետմիջորեի ժամը 4-ի հաղորդումով, որուն ուղիղ սփռումը կգադարվի նաև Ռադիո Սևանեն 101.5 եւ 90.8 FM ալիքներու վրա եւ www.radiosevan.com գայքեն։ Անցնելով լուրերուն, կսկսենք անշուշտ Լիբանանյան փեմեն։ Քաղաքական գողմեր մեծ չանք կներթրեն գանխարկելու համար ապահովական հավանական բայթումը հյուսիսային բեկայի մեջ, Արսելի եւ Մոդագա քյուղերու բնակիչներու միջև լարվածությունը սաստկացավ 3, երբ լաբոյ քյուղին մոտ զինյալ թագարտիմը ինգան Արսելի քյուղաբետն ու անոր ընկերագիցները Ռասը բալբակի մեջ արևանքյալներու փոխանակման գործողությունը ամփոփացնել է իդք։ Հարցագումին հետևանքով սպանվեցավ 1 անձ, վիրավորվեցան Արսելի քաղաքաբետ Ալի Հջայրին եւ 3 ուրիշներ։ Զոհին մարմինը հուղարգավորվեցավ այսօր։ Մուստաբար բլոկը ներգայացնող պատվիրագությունը ուղղվեցավ Արսել հանդարտեցնելու համար գացությունը, մանավանդ երբ քյուղի հեղինակությունները նշում գադարեցին հավանական հագաթարցության թագարտի պատասխանատուն համարելով Ջահֆար եւ Ահմեզ ընտանիքները։ Նշենք, որ նույն շրջանին մեջ ազատարձակվեցավ Երևան գործողության ընթացքին առևանգված սուրիացի Մուհամմեդ Աբբասը։ Ապահովական գառույցներն ու քաղաքական որոշ գողմեր աշխատանք կդանին հանդարտեցնելու Սուրիա մեջ առևանգված լիբանանցիներու հարազատներու զայրույթը եւ գանխարկելել Բեյրութի միջազգային օդագայանի փակումը։ Իրավիճակը վտանգավոր զարգացում ապրեցավ 3, երբ դեղեկահավաքի բաժանմունքը ցերպակալեց առևանգյալներեն մեկուն հարազատ Մուհամմեդ Սալիհը թուրք օտաչուներու գործողության մասնակցության հետ գապ հաստատելու գասկանձանգով։ Ցերպակալութենեն իդք առևանգյալներու հարազատները սպառնացին փակել օդագայանի ջամփան եւ այլ միջոցառումներու թիմել, եթե Սալիհ շուտով ազատ չարձակվի։ Հարազատները մասնավորապես կմերժեն դեղեկահավաքի բաժանմունքին գործողությունը, այդ գառույցը որակելով գողմնակալ։ Արևանքյալներու հարազատներեն պատվիրակությունը այսօր տեսակցություն ունեցավ ներքին գործոստնախարար Մարուան Շարբելի հետ։ Վերջինս հաստատեց, որ քաղաքական որոշում առնված է գանխարկելու օդագայանի փակումը, իսկ Դանիել Շայբ հայտարարեց, որ իրենք գաբահանջեն Մուհամմեդ Սալիհի ազատ արձակումը, այլապես բիդիտիմեն մակլցողական քայլերու։ Նույն ձիրեններս թուրք օտաչուներու արևանքումին հարցով լուրջ նորություններ չգան։ Լրատվական դեղեկություններ նշեցին, որ դեղեկահավաքի բաժանմունքը հաջողած է բացահայտել արևանքողներուն ինքնությունը։ Գգարձվի, որ գործողության մասնակցություն փերածեն արևանքված լիբանանցիներու հարազատներեն ոմանք։ Թուրքիա օտանավային ընկերությունը հերքեց իր պաշտոնյաները գետրոնական Բեյրութի քրասենյակներեն օտագայան փոխադրելու մասին տարածված դեղեկությունները, սակայն թուրքական վաճառական եւ մշակութային գետրոնները փակ հայտարարվեցան։ Ապահովական ուժեր արդագարկ միջոցառումներ ու թիմեցին այն բանտոկներուն մոտ, ուր գտնվին թուրք զբոսաշրջիկներ։ Թուրքական լրատվամիջոցներ հաղորդեցին, որ Անկարա թիմած է Թեհրանին, բահանջելով Իրանյան կողմին օժանդակությունը թուրք օտաչուներու ազատ արձակումին համար։ Հանրապետության նախագահ Միշել Սլեյմեն շարք մահաղորդակցություններ ունեցավ քաղաքական եւ ապահովական պատասխանատուներուն հետ, քննարկելու ապահովական վերջին դեպքերը եւ արևանքումներու հարցը։ Իր այցելուներուն հետ Սլեյմեն արձարծեց երկրի ապահովական եւ քաղաքական կացությունը նոր գարավարություն գազելու ուղղությամբ դարված աշխատանքը։ Սլեյմեն այսօր գուղվի նախագահական ամառնային նստավայր Բեյթը Դինի մեջ, ուր նախ ընդարձակ հանդիպում կունենա շրջանի քաղաքաբետներուն հետ, քյուղաբետներուն եւ թաղաբետներուն հետ։ Սլեյմեն դիմեն գայցել է ուրբաթ օր, ուր գդեսակցի մարունիներու կարդինալին հետ։ Բիգֆայայի վանքին մեջ Մեդիդանն գիլիգիո Արամ առաջին գաթողիկոս այս առավոտ ընդունեց Հանրապետության նախկին նախակահ եւ փաղանկավոր գուսակցության ղեկավար Ամինե Ժմայելին։ Շուրջ շամը դեվող հանդիպումը առիթ եղավ դեսագետներու փոխանակման, միջին արևելքը եւ Լիբանանը հուզող հարցերու կծով։ Քննարկումի հատուկ նյութ դարձավ մանավանդ սուրյոգացությունը եւ քրիստոնյա համայնքներու թիմակրաված դժվարությունները։
Քաղուտային յանքեններ, գազմագերբությամբ Լրուայի Ալբանտոգի եւ հովանավորությամբ Լիբանանի մոտ Հայաստանի տեսպանադան նախորեի Երեգոյան Le Jardin du Royal-ի մեջ մեծ զվարճությամբ լի եւ նվերներով լեցուն հայկական հրաշալի Երեգոմը դեղի ունեցավ մասնակցությամբ Ռադիո Սևանի, Վանացայնի, Բադգեր Գետրոնի, Արարատ Կոնյակի, Քսարայի, Kurban Travel-ի, Freedom Dance Group-ի եւ Arami Art Gallery-ի, որ ցուցադրեց հայրենի քաղաքնագարիչներ Սարգիս Համալբաշյանի, Վահան Ռումելյանի, Արամ Հակոբյանի, Ռուբեն Ափովյանի եւ Ալբերտ Հակոբյանի քեղեցիկ արվեստի գործերեն նմուշներ, հավելյալ փայլ եւ որակ դալով Երեգոյին։ Հայաստանի քեղեցիկ հողը իր հարուստ ավանդություններով եւ ճաշատեսակներու ժառանգությամբ Լիբանանի մեջ միշտ մեր սրդերում մոտ եղած է։ Այսպես փնորոշեցին Ցեռնարգի գազմագերման թերթապատճառները հայկական Երեգոյի գազմագերբիչներ Էլսա Ժերմանոս եւ Ազատ Յակոբ Մտրին։ Դարվնե արդեն սկսան գնել theme nights, Mexican, Brazilian, Chinese night alarink եւ այս անգամ Armenian night-ին գարկը եկավ, հովանավորությամբ անշուշտ Հայաստանի տեսպանադան։ Ինքը իրականության մեջ գաղափարը շատ ոնց վնեգար 4-5 տարի է գուզենք այսպիսի պամանել մանավանդ հայկական, որովհետեւ դնորենս շատ կսիր հայկական ջաշ եւ ինքը գուզեր, այսինքն հայկականը անել լա բարը, լա երկը, լա մյուզիկը եւ ջաշը անպայման։ Գսիրեն իրականությունը դարբերը, որովհետև հետերնին գաբրինք եւ ասպարերն էլ որ սվեցավ, քանի անցե հոս ներգայողներ են կամ միտքը հղացողներ են, որ միասին գաբրինք, մենք մեկ ասկենք եւ մշակույթը շատ կսիրեն, բարը, ջաշը, դարբեր է գսեն հայկականը, լա մեքսիկանը եւ այլն, ասոնք տեսնված են կամ մոդիկ չեն մեզի, հայկականը մոդիկ է ասելով ավելի, այսինքն կաչալերվեցան ասմեք բանանելու։ Այս տարի որոշեցինք հայկական Երեգո գազմագերբել, որովհետև հայկական մշակույթը հարուստ է, եւ որբեսի հայերուն ծանոթացնենք մեր բանթոգը։ Այս ծերնագի ընթացքին ծանոթացա հայկական գարբմը հատկություններով, որոնց նախապես ծանոթ չէի։ Օրինակ, հայերու խորհրդանիշը նուրն է, այսինքն ուր որ գտնվին կփազմանան։ Աբա ընտանիքի մագանունի յան վերջանունը, որ հատուկ է միայն հայերուն։ Եվ այժմ ծանոթում այն ընդմիջում, որ մեյեցք Նոր բնակարանաշինության ծրագիր, քաղաքական փանդարգյալներու արձակման հարց եւ նոր լարվածություն Իսրայելի Պաղեստինյան բանակցություններեն առաջ։ Գշարունակենք մեր հաղորդումը։ Ռուսիո նախագահ Վլադիմիր Պուտին աշխատանքային այցելությամբ գժամանե Ադրբեջան։ Ռիա Նովոստի լրատվագործական համացան Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հետ Պուտինի բանակցություններեն յետք Երկու կողմերը կստորակրեն 5-6 փաստաթուղթ, որոնք կվերաբերին ուժանույթային եւ փոխադրամիջոցներու ոլորտներու մեջ համագործակցության։ Հանդիպումներու ընթացքին կքննարկվի նաեւ Ռուսիայեն 1 միլիարդ 600 միլիոն դոլար արժողությամբ զենք քնելու հարցը։ Թուրքիո արդաքին քորդոց նախարարությունը հերքեց, որ Սուրիո մեջ առևանգված երկու եպիսկոպոսները կգտնվին իր հողերուն վրա։ Անկարա գոչ ուղեց շուտով ազատարձակելու երկու եպիսկոպոսները։ Իսրայելի պաշտպանության նախկին նախարար Իհուդ Բարակ հայտարարեց, որ 5 սխալ արժևորած էր վարչագահի առակ դաբալումի հավանականությունը, ակնարկելով սակայն անոր փլուզումը ուշ կամ գանուխ։ Քաղաքականներու միջազգային կորզակալությունը հայտարարեց, որ Լիբանան Աբաստանած Սուրիացի քաղաքականներու թիվը 665 են, բարձրացած է 677-ի, մինչ ավելի քան 110,000 անձեր կսպասեն արձանագրության։ Կորզակալությունը նշեց, որ անձնակրերու քննությունը լրջացած է սահմանային բոլոր գետերուն վրա։ Գետնի վրա փախումները շարունակվեցան Լաթակիա մարզի հյուսիսային ճակատներուն վրա, ուր օթային հարցագումներու թիրախը դարձավ Սելմա քյուղը։ Ընդդիմադիր ազատպանագը միավորները գործեն հառաչանալ շրջանի քյուղերուն մեջ, նախքան գդրելով վարչագահի ուժերու զինվորական աջանդակություններու գլխավորքի ձեռը։ Ընթարումները շարունակվեցան նաև Հալեբի, Քուեյրես, օթային Խարիսխին եւ մարզի Զանազան շրջաններու մեջ, մինչ ընդդիմությունը կհայտարարեր Համայի մեջ ռազմավարական Խարիսխիմը վրա դիրաբեդելու մասին։ Քաբունի վրա վար առնվեցավ ռազմական օթանավմը։ Շրջանային այլ լուրով Իսրայելի արդաքին գործոց նախարար Ուրի Արիել հաստատեց հրեական բնակավայրերու վրա 1200 բնակարաններու գառուցման ծրագիրը։ Իսրայելի կառավարությունը աշխատի երկրի բոլոր շրջաններուն մեջ ցանկի արժեքի նվազեցման վրա։
ոչ մեկ պետություն չընդունի արդակին թելադրանքը, թե շինարարության իրականացումը ուր կարելի է եւ ուր ոչ, հայտարարեց նախարարը։ Բաղեստինցիներ իրենց կարգին հաղթարցելով նախարարի որոշման փուռնգերբով քննադատեցին այս նոր ծրագիրը, որ գզուկատիպի քաղաքական փանդարգյալներու ազատ արձակման ժամկետին, ինչ որ գենթադրե թե Իսրայել մտադիր ախողության մատնել փանակցությունները։ İsrail ve Bağıstinyan panakçutyunneru Bağıstinyan gogumi kılxavor panaknat sa ebarekat, haydar arets vor Bağıstinyan işxanutyunne ayjım gusum nasire, çorek şapti or nakhanışvats panakçutyunnerun çı masnaktselu havanaganutyunne ar ipogok hreyagan panagaranashinutyunneru şarunagman Bağıstinyan kravial daratsknerun vra. Anna evs kuşatsuts varçabet Benyamin Netanyahu-i garavarutyunne vor yete azat artsakvats pandargyalnere ardaksvin yergren, aba İsrail ve Bağıstinyan pandargyalneru veraperial hamatsayinutyunը, vor amerikyan hovanavorutyamb kınkvaz er nakhaves, gırna çeghial haydararvil. Potorikner, mrrikner, degadarapantsrev, sastik kami yev hrapukh. Ais polorin hamar gughvin arevelyan Asia yev Avstralia. Darvan ujeghakuin mrrigը harvazets Filipini zanazan shrchannerə, badjarelov degadarapantsrev yev hogasahank. Արնվազն 1-ան զոհվեցավ եւ 14 ուրիշներ կմնան անհայտ կորսված։ Օթերևութապանական իշխանություններուն համաձայն 8 օր մռիգին արագությունը հասած է ժամվա մեջ 140 կիլոմետրի։ Յուրաքանչյուր դարի մոտ 20 նման մռիգներ կհարվածեն Ֆիլիպինի գղզիները։ 6 նավահանգիստներ ժամանակավորապես փակ հայտարարվեցան մոդագա Չինաստանի մեջ Հեյլոնգջյանգ մարզը հարվածած դեղադարապանծրևի պատճառով։ Նույն մարզին անունը գրող քեդը հորտեցավ, պատճառելով նավահանգիստներու փակումը։ Դագավին հայտնի չէ, թե բետագան այդ կետրոնները երբ պիտի վերապացվին։ Իսկ Ավստրալիո արևելյան Սիդնի քաղաքի բնակիչները այսօր առավոտյան անակնկալի եկան 1 ժամվան ընթացքին 90 կիլոմետրի արագության հասնող քամիով, որ արմադախիլը ավ ձարեր, գործանեց մարտոց սեփականությունները եւ սարեցուց հանրային փոխադրամիջոցներու աշխատանքը։ Քաղաքի հարավարևմտյան Camden շրջանը գլխավոր դուժող եղավ։ Ուրիշ տավոկնության միավորները ստիպեցան փողոցներն վերացնել արմադախիլ եղած զարերը։ Էլեկտրագանությունը անջատվեցավ Blue Mountains շրջանին մեջ եւ գարկմը փողոցներ փակվեցան։ Ինդոնեզիո մեջ փրկարարներ շուրջ 3000 հոգի դարհանած են Palu-ի գղզի վտանգավոր կոդիեն, որ գտնվի Rokatan դա կորձող հրապուխեն 3 կիլոմետր հեռավորության վրա։ Իշխանություններ մարտոց 1 մասը նավակներով դեղափոխած են հարագից Flores գղզի, իսկ մնացած մասը Աբաստան կփնտրե դեղի նավահանգիստին մեջ։ Շապատոր հրապուխեն լավայի եւ ձուխի ժայթքում դեղի ունեցած էր, որոնց հետևանքով զոհված էր 6 բնակիչ, անհայտ կորսված են 2 ուրիշներ։ Rokatan-ի հրապուխը աշխուժացավ անցյալ դարվա հոկտեմբերին, գնշեն աղբյուրները։ Կոլումբիայի մեջ գտնեն ծաղիկներու տոնը, իսկ Չինաստանի մեջ զույգմը Վիճապանող զույգը գպրգվի զույգմա է։ Հետևինք մեր վերջին դեսանիտին։ Կոլոմբիայի մեջ դոնեցին ծաղիկներու տոնը։ Հյուսիս արևմտյան Մեդելին քաղաքին մեջ գազմագերբվեցավ ավանդական դողանցք եւ փարադոն, ներգայությամբ ավելի քան 5 միլիոն սպոսաշրջիկներու։ Փարադոնին ընթացքին փողոցներուն վրա գդողանցային ծաղիկներ գրող Սիլետերոս կոչված գիները։ Սույն տոնը սկսած է նշվել 1957 թվականին արիհարքանք շրջանին մեջ ծաղիկներ ցանող հողակորձներուն։ Ծաղիկ գրողները գցուցածրեին մինչև 140 կիլոգրամ գշրող եւ զանազան նամակներ փոխանցող հսկա փունչերը։ Այս տարվան հաղթողը ջանցվեցավ Մորիսիո դե Ջիզես Լոնդոնոն, որ իր կորձը պատրաստած էր 3 ամիսներու ընթացքին։ Նշենք, որ Միացյալ Նահանգներու մեջ վաճառված ծաղիկներուն 70-100-ը Կոլոմբիայեն է։ Արանց հարևաններու օգնության չինացի այս զույգին հավանաբար վերջին հրաժեշտային քերեզմանադան մեջ։ Գարջ վիճապանութենի հետ չինացի աղջիկը 5-րդ հարգի իր դունեն դուրս բահեց ընկերոջ։ Վերջինս անցավ 4-րդ հարգ եւ փորձեց վիճապանությունը շարունակել բադշկամեն։ Սակայն դարագարձությունը պիտի վերածվեր ողբերգության, երբ աղջիկը սահեցավ եւ դուրս ինգավ բադոհանեն։ Դրան վերջին բահում բռնեց իր ընկերուհին ցերկը, սակայն ձան ռութենեն ինքևս բադոհանեն դուրս ինգավ։ Այստեղ է որ միջամտեցին հարևանները եւ 20 վարգյան դեված կորձողության մահվարդին փրկեցին երկու երդասարտներուն կյանքը։ Դագավին հայտնի չէ թե երկուքը հաշտվեցան թե ոչ, սակայն վստահաբար սորվեցան իրենց թասը։ Բադշկամի եզրին նստած երբեք մի վիճապանիկ։ Եվ հասնելով հաղորդման ավարտին կվերհիշեցնենք մեր այսօրվան գլխավոր լուրերը։ Մեծ ճանկեր հյուսիսային բեկահաբրգելու համայնքային խռովությունները։
Արևանկյալներ ու հարազատներ գսպարնան հագաթարցել եւ օտագայանը փագել։ Արդագաթ միջոցառումներ թրկական գետրոններում նոր։ Լատակյան սուրյական արյունալի փախումներուն նոր ակույն թեմավայրը։ Հարկելի ագնդիններ, նախքան փագումը հայտնենք, որ Future Պատկերասպյուրի Գայանեն եւ Ռադիո Սևանեն ուղիղ եթերեն, բացի գրնակ հետևիլ մեր հաղորդումներուն www.futuretvnetwork.com համացանցային գայքեն Foreign News բաժնեն։ Ցտեսություն։ نحن تيار المستقبل، تيار وطني، مدني، ديمقراطي. ازدواجية السلاح الشرعي وغير الشرعي.